Գյումրու 102-րդ ռազմաբազայի կորած զինծառայողը հայտնաբերվել է։ Հատուկ քնչական ծառայությունը քրեական գործ է հարուցել SAS Group-ի ժողովի ձայնագրության կապակցությամբ։ Նորակոչիկներին կառաջարկեն ծառայել 3 տարի 5 միլիոն դրամի դիմաց։ Հայաստանի վիզա ստանալու համար օտարերկրացիներն այլևս դիմում հարցաթերթիկ չեն լրացնի։ Դիլիջան ազգային պարկում ծառահատումների փաստով հարուցվել է քրեական գործ։ Չնախատեսված վայրում աղբթափողները կտուգանվեն։ Թուրքիայի սահմանադրական հանրաքվեն չեղյալ համարելու դիմումը մերժվեց։ Բելգրադում 17-րդ օրն է շարունակվում են բողոքի ցույցերը ընդդեմ նախագահական ընտրությունների արդյունքների։ Ղազախստանում հեղեղումներից մոտ 2000 շենք է ավերվել կապ 6 զոհ։ Հայաստանից 4 մարմնամարզիկ Եվրոպայի առաջնության եզրափակչում է։